Կառուցվել է մանկապարտեզը, ընդհանուր արժեքը 350 միլիոն։ Այսինքն հիմա հունիսի 1-ի դրությամբ ունենանք մանկապարտեզը ներսը տվեն հա, այս ճաշարանի բլոկը ճաշարանի գնում միացրած ջուրը բանից է մշտական է ջուրը թե խոհանոցն է իսկ հիմա քանի երեխա ունեք որ դա 200 երեխա հետքի տեղ տեղավորել միապես հանդես երաշտական տարապունքների համար է նախատեսված խմբերի թիվ կա դրանը կարող է այս ֆունկցիաների վրա շատ տարածք են գործել, կարող է ասենք հնարավորություններ 230 կարողություն տարաներ զարգացնել, դե էլի նախագծման արդեն էլ բան չեն կարող պատկերացրի, այսինքն տարածք ավելի օպտիմալ բան արվել, այդքան շատ սենց սրահներ, կաբինետներ չլներ, խմբասենյակ ասենք մի հատ ավելի լներ 30 բայց այս բան նախագծման Ես անկեղծ ասեմ, հենց ինչան աչքս առավ միանգամից ես պատշկանտին, որտեղ շատ լավ է։ Սեր պապակիով լրիվ նոր ստիլի պատշկանտան ահա երեխեքն համար։ Շատ ուրախ է, որ նման մանկապարտեզ ունենք։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքն դպրոցներ մանկապարտեզներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք չանտեսեք։ Մեր ժողովուրդը ձեզ սիրում են, ուրախ են ձեզ հյուրընկալելու համար։ Ուղղակի ես ընդհանուր եմ ուզում հարցը բարձրացնել։ Իսկ մանկապարտեզի համար շնորհակալություն։ Որ մեր խաղամասը վերջապես տնակներից շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Նորմա ժողովրդի կողմ ես շատ գոհ եմ ձեզանից։ Շնորհակալություն։ Գոնե շատ է կլինենք, երբ որ փոխվի նոր արավ Հետո Տիկին Անդրեասյան, իսկականից այս շատ կարևոր է, որ մենք աշակերտների հետ հարցումային աշխատանք տանենք էլի։ Ընդհանուր նրանից ասենք կարող է երեխեքը փոխվել է, հարմար չի, կարող աննշան բաներ փոխելու արդյունքում դա լրիվ այլ որակի միջավայր ստանա։ Ստեղ է կա աշակերտը։ Երբ որ ասում են բասկետբոլի բազասրա, ինքը արդեն պիտի տակը իրան լցվի զրոյից բասկետբոլի բազասրա ստեղծական անհրաժեշտություն չունի։ Հայտնի ազգայնության թե բասկետբոլի սրա շատ լավ դեր շնորհակալ։ Երկրորդ հարկում դասահարվում, առաջի հարկում վերանորոգում։ Իմասան հանգույցները փոխվել է, դռները փոխված է որոշ տեղերում, հարգանալու արդեն փոխվել է, այո։ Դեռ հատակը չեն փոխել, նույնի պես կանենք, փոխենք այս պակետը կամանենք, իրան ինչ կբաղացնենք, իր բանացած իսկ կարող է
Դե հիմա պարոն Խաչատրյան, բանի հետ մարզադահլիճի հետ նորոգելուց հետո կարանք վստահ մեր բանի տողի մեջ գրենք, Տեսական բան աչափեց, սա 5-ից մեկն է, որը մարզադահլիճը կա, Վստահ դպրոցն նորոգելի է։ Շամիկ Նիհարելը, երբ որ մարդ նիհարում է, այդ լավ է, ոչ թե եթե Մենք խոսում ենք ամբողջ Պետերբուրգից տնական ավանի բնակիչների կողմից։ նույն տնական Ես հեղափոխությունից հետո YouTube-ը մասնեմ եւ բնակարան պետք է ունենք։ Պարոն Ղազարյան, դուք գալիս տնական ավան, ասես։ Ես ձեզ մի բան ասեմ, հեղափոխության իմաստն ու նպատակը երբեք այն չի եղել, որ մարդկանց տներ բաժանի։ Հեղափոխության նպատակն եղել է այն, որ մարդկանց աջակցի, օգնի, դրթի, դնին վիճակի մեջ, որ մարդիկ իրանք աշխատեն, վաստակեն, պետության հարկերը վճարեն եւ իրանք համար բնակարան ձեռք բերեն։ Ես նոր էլ որ մտա, ասում էի ես այդ մարդկանց հետ խոսակցության տպավորության տակ ճանապարհի մտածում էի, բա մենք այդ մարդկանց համար ամենաճիշտ ձևը ինչը կլներ, ամենաճիշտ ձևը ասում եմ կլներ, որ մենք այդ մարդկանց երեխեքի համար նորմալ կրթություն կարենանք ապահովենք, որ այս երեխեքը մեծանան, իրանց աշխատանքով վաստակեն, իրանց տունը առնեն։ Վասի իհարկե սա բան շատ լավատեսական չի հնչում այն մարդկանց համար, ովքեր արդեն 40, 50, 60, 70 տարեկան են, բայց հիմա եթե մենք այդ բանաձևի սկզբանե դրած գնեին, ձեզնից շատերը եւ կամ ձեր երեխեքը արդեն տուն առած կլինեն, այս տնակներից դուրս եկած։